Նախատեսվում է Երևանի ոսկերչական գործարան բաց բաժնետիրական ընկերության կազմից առանձնացնել ընկերության սեփականության իրավունքով պատկանող Երևան քաղաքի նոր վարչական շրջանի մոլդովական փողոցի և Գառնի ճանապարհի միջև գտնվող 3 հեկտար մակերեսով անշարժ գույքը և այն սեփականության իրավունքով հանձնել Հայաստանի Հանրապետությանը, այնուհետև այն ամրացնել Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության աշխատակազմ պետական կառավարչական հիմնարկին։ Նախագծով նախատեսվում է ընկերության պետական սեփականություն հանդիսացող բաժնետոմսերի մի մասի ձեռքբերման և մարման միջոցով պետական բաժնեմասը նվազեցնել 4%-ով հավասար չափով, մեծացնելով ոչ պետական բաժնեմասի չափը։ Նշված գործողությունների ավարտից հետո նախատեսվում է գույքը նվիրաբերել Երևան համայնքին ճարտարագիտական քաղաք ծրագրի իրականացման նպատակով։ Պան վարչապետ, հարցը բազմիցս քննարկվել է, խնդրում եմ հաստատել։ Իրոք շատ կարևոր հարց եք լուծում, ես կարծում եմ, որ նույնիսկ մենք ուշացրել ենք, համեցեք։ Ծրագրի վարչապետ, արգելի գործընկերներ, այս հարցը մեր մոտ քննարկվել է, մենք մի քանի կետերով առարկություն ենք ներկայացրել և պարոն վարչապետ, խնդրում ենք ձեր հանձնարարականը լրացուցիչ ևս մեկ անգամ քննարկել։ Խոսքը վերաբերում է մի կողմից բաժնետոմսերի շուկայական արժեքի որոշման կանոններին, երկրորդը մեր գնահատմամբ բաժնետիրական ընկերությունների մասով օրենքի համաձայն շահագրգռվածության գործարք կա այստեղ և պետք է պահպանվի այդ կանոնները, երրորդը ճարտարագիտական քաղաքի ծրագրի մշակման և հետագա գործողությունները առավել արդյունավետ դարձնելու համար առաջարկում ենք, եթե դուրս է գալիս, ապա մնա պետական, մինչև ծրագիրը կհաստատի և որով ճանապարհային քարտեզ կլինի հետագա գործողությունների համար։ Զեկուցողը շատ ճիշտ նշեց, որ հարցը բազմիցս քննարկվել է և Էկոնոմիկայի նախարարության այդ առարկությունները ևս ներկայացվել են թե նախարարական կոմիտեում, թե դրանից հետո կոմիտեի որոշմամբ կազմակերպել է քննարկում, որտեղ հարցերը հիմնականում իրավական բնույթի են, կա նաև մեկ տնտեսական հարց, մասնակցել է արդարադրության նախարարությունը և վերջնական որոշման հանգել ենք, որ միևնույն է պետք է այս ձևով ներկայացնենք։ Անընդհատ նույն հարցերը քննարկել է, չեմ կարծում արդյունավետ է, առաջարկում եմ ընդունել առանց վերապահումների և տնտեսական հարցը ո՞րն է։ Տնտեսական հարցը իրենք առաջարկում են այլ ձևով հաշվել բաժնետոմսերի արժեքը, ինչը զուտ մաթեմատիկորեն բերում է նույն արդյունքի, նույն գնահատման։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, համակարծիք չեմ պարոն Հարությունյանի ասած մոտեցման հետ, որովհետև չի կարող մաթեմատիկորեն նույն արդյունքի գալ, երբ որ կիրառվում է տարբեր մեթոդաբանություն, կանոնադրությամբ սահմանված բաժնետոմսերի քանակը ըստ կիրառված փոփոխության փոխվում է։ Այսինքն հիմքում վերցվում է անվանական արժեքը, մինչդեռ պետք է քանակը պահպանել ֆիքսված, հաստատված արժեքի վրա գալ։ Բացի դա նկատի առնված չի նաև ընկերության պարտավորությունները։ Եվ 20% մասնակցության մասով ստացվում է, որ 20% ավելի քիչ արժեքի ունենում բաժնետոմսերի քանդակությունը։ Զուտ նաև հետագայում ավելորդ բարդություններից չխուսափելու համար առաջարկում ենք ձեր հանձնարարությունը ևս մեկ անգամ քննարկել և առաջարկում եմ ձեր թույլտվությամբ, գիտեք, նաև այստեղ խնդիր կա, այս ծրագիրը բավականին ուշանում է և մենք նորից եմ կրկնում և համակարծիք եմ պարոն Հարությունյանի հետ, բազմիցս բոլոր մասնագետների հետ քննարկվել է և բոլոր կառույցները, կառավարության բոլոր գերատեսչությունները, որոնք քննարկմանը մասնակցել են, հակված են, որպեսզի նախագիծը անցնի այս տեսքով։ Դրա համար, որպեսզի մենք չուշացնենք սրա երկրորդ փուլը, առանձնապես ստեղ բավականին դեռ աշխատանք կա գրանցումների հետ կապված, պայմանագրերի հետ կապված և նաև կա երկրորդ փուլ, որը պիտի, կարծում եմ, ներկայացնի Էկոնոմիկայի նախարարությունը, թե ինչ ծրագրով պիտի իրականացվի ճարտարագիտական քաղաքի այդ ներդրումները և ընդհանրապես այդ գործառույթները Էկոնոմիկայի նախարարությանը պիտի լինեն։ Բացի դրանից, եթե դուք հիշում եք, պարոն վարչապետ, ոսկերչական գործարանը ըստ էության Էկոնոմիկայի նախարարության ենթակայության տակ էր և այն ժամանակ էլ, երբ որ քննարկում էինք, մենք բազմիցս Էկոնոմիկայի նախարարությանը խնդրում էինք, որպեսզի այդ բաժնետոմսերը չհանձնվեն պետական գույքի կառավարման վարչությանը և որպեսզի նրանք առաջարկեն, թե ինչ ելքեր կան այս ծրագիրը իրականացնելու համար։ Բնականաբար այդ տարիներին, այդ ժամանակահատվածում դա չիրականացվեց, հիմա բոլոր գերատեսչությունները ըստ էության համաձայն են, որպեսզի այս ծրագիրը իրականացվի և այս ձևով, այս մոդելով։ Դրանով, եթե մենք մի հատ էլ քննարկենք, նորից նույն հարցերն են քննարկելու, ես համաձայն եմ։ Պարոն Սարգսյան, կորոշեմ, էլի ես, հիմա դուք ինչ եք ինձ որդորում։
Կան այլ հարցեր։ Առաջարկում եմ այսօր պարոն Գափյանի մոտ այս թեման ավակվել, ևս մեկ անգամ ավարտել թեման, և երեկոյան ստորագրել եմ այս որոշումը։